Ահա այսպես այս եղանակով են ստիպված անցուդ հարցանում նաև լրագրողները, որոնք լուսաբանում են Ալավերդիում տարերային աղետից հետո ստեղծված իրավիճակը։ Ամրջի փլուզումից հետո Սանահին կայարանի մեկուսացած հատվածը Կամչատկա կոչվող թաղամասը շարունակում է արգելափակված մնալ։ Կարևոր գործեր ունեցող մարդիկ ճոպանի միջոցով անցնում են մյուս ափ, մեկը աշխատանքի գնալու, մյուսը բուժօգնության դիմելու կամ ուսումնական որևէ հաստատությունում քննություն հանձնելու համար։ Փրկարարներն ամեն օր հստակ չափաբաժնով այնտեղ սնունդ, ջուր և անհրաժեշտ պարագաներ են տեղափոխում։ Բացի մարդկանցից սնունդ են տեղափոխում ու անհրաժեշտ դեղորյակ, եթե պետք անում են դեղի մարդկանց իրանց։ Մոտավորապես մի 20-ից 30 հոգի տեղափոխում ենք։ Փրկարարները զարմանալի համբերատարություն և պատրաստակամություն են ցուցաբերում, ուշադիր են ճոպանի յուրաքանչյուր ուղևորի նկատմամբ, հաշվի են առնում առողջական վիճակը, տարիքն ու քաշը, երբեմն էլ իրենց թույլ են տալիս կատակել։ Արդեն ես գնալ գալը վայելում։ Ես պետք է ասի։ Դոպաս։ Հալո իր պատը քանի։ Առավոտյան ժամը 10-ից կամ 11-ից տեղափոխում ենք, երեկոյան օրվա ընթացքում էլի մարդիկ կան, որ անցնում են, բայց հիմնականում 6-ից հետո են անցնում, էլի։ Հա, 6-ից հետո աշխատում ենք մինչև քանիսը։ Դե մինչև որ վերջի մարդը անցկացնենք։ Հա, այսինքն կարող է մինչև մինչև 7-ը, 8-ը տենց անցնում են, արդեն ժողովուրդն էլա տեղակ, էլի, որ 7-ին, 8-ին արդեն վերջի մարդը պետք է անցնի։ Ալավերդիում ամենաշատը տուժել են Թեբետի ափամերջ շենքերի բնակիչները, առավել ստույգ առաջին հարկերում բնակվող քաղաքացիները, վերին հարկերում ապրող հարևանները իրենց խնդիրները թողած ավելի շատ նրանց համար են անհանգստանում ու մտահոգվում։ Գարաժն է լցե, ոչինչ, մաքրում ենք, մարդիկ են տուժել առաջի հարկի մերն ինչ։ Ջուր չունեն, գազ չունեն, լույս չունեն։ Դե լույս չկա, գազ չկա, միջև կտան կգանկելի, չէ առաջը։ Ուր եք մնում։ Բարեկամի տանը։ Քաղաքապետարանում սկսել են վնասների գույքագրման գործընթացը, Լենա տատին նույնպես այցելել են, խոստացել են օգնել, սակայն լիարժեք փոխհատուցման հույս չունի։ Փոքր երկիրա, այդ ոչ այդքան առատ կարողությունով, չեմ կարծում, որ նրանք այդ ջուրջեն կունենան, որ այսքան կորուստի, ինչ-որ փոխատուցում չի, բայց մասնակի օգնություն հնարավոր է։ Միայնակ կինը ջրհեղեղի ժամանակ տանն է եղել, հազիվ է փրկվել, արթնացել է ջրի ձայնից, սակայն չի պատկերացրել աղետի ծավալները։ Ջրի ձայնից քնատեղից արթնացա, ասի վեր գնամ, երևի ջուրը բաց եմ թողել, գնամ անջատեմ, վեր թռա, ինչ ջուր, նայեմ տեսնեմ գետի ջուրն է։ Ոտքերս գետի ջրում հայտնվեցին, դամաշնիկներս էլ գետի ջրի երեսին լող էին տալի։ Դուրս է եկել շենքի միջանցք, որն արդեն ամբողջությամբ ճրածածկ է եղել և հազիվ կարողացել է բարձրանալ երկրորդ հարկ։ Դուրս եկա պաձեզը, պաձեզով գնալ չէր ելնում, արդեն լիքներ, աստյաններով բարձրացել են վերև։ Հեղեղումից հետո մտածում էր միայն հոր նկարը և շկանշանները փրկելու մասին, ուրախ է, որ նկարը գտել է ու տեղափոխել անվտանգ վայր։ Ես է հորս նկարը, պատերազմի առաջ կարգի հաշմանդամ, ոտ զունեցի դարձեմ Սարգիսնա։ Լենատատը հիմա գիշերում է մոտակայքում գտնվող հողամասում տեղադրված տնակում, առավոտյան գալիս է հեղեղված բնակարան, փորձում մաքրել տիղմախառը ցեխակույտերը և ինչ-որ պիտանի իր գտնել։ Գալիս եմ, ինչ-որ հնարավորա դուս եմ անում, որ չորանա ինչ-որ… Բայց բան մնացել է, որևէ բան… Ամբողջ ապականված վիճակով, ձեզեք ինչը, ես նոր հանեցի պահարանից, ցելոֆանում դրած, բուլուսկայա հանեցի, որ… Այս բնակարանում ևս ոչ մի պիտանի իր չի մնացել, ինչպես նշում է տանտիրուհին Գոհար Մելքոնյանը, ստիպված են ամեն ինչ սկսել զրոյից, այդ թվում տան վերանորոգումը։ Ամբողջովին նորեր լրիվ թափել ենք,
ոչ մի բան չեն կարողացել փրկել, ինչ էլ կա թափելիա, մեբել է լրիվ ուռել էր, էլ պիտանի չեր պահելու։ Հիմա տունն են մաքրում, քանդում խարխլված պատուհաններն ու միջնապատերը, նորը կտեղադրեն, սակայն տևական ժամանակ է պետք, մինչև համատարած խոնավությունը կլքի բնակարանը։ Ստեղ էլ կար պատ, մինչև ստեղ, եսի որ կիսում աստեղ դուր էին հենդրը, մեկ էլ ես պատարդը։ Նոր շարժվում էր, այլ որպիսի նորից աշխատանք չանեին, քանդեցինք։ Հիմա երկրորդ հարկը, երրորդ հարկից հարևանը մեզ հաց ու ջուր անում, երկրորդ հարկը վերցրել ենք, այդ տանտերը Ռուսաստանումա տվելա մեզ։ Հա, առայժմս ժամանակավոր այդեղ կմնանք, մինչև տեսնենք, ինչ կլինի։ Տիկին Գոհարի խոսքով իրենց կերած վնասները ևս գույքագրել են, հույս ունի, որ աջակցություն կլինի համապատասխան կառույցների կողմից, իսկ այն, որ դրա կարիքն այս մարդիկ շատ ունեն, անհերքելի փաստ է։ Էդուարդ Մխիթարյան, Համբարձում, Պապոյան, Ռեգիոն TV, Լոռու մարզ։